Եվ ով է ասում, որ լռությունը դառնում է ոսկի, իսկ ասված խոսքն էլ նման է լարված աղեղից արձակված նետի, ու թե որ խոցեց, գուցե սպանի, երբ որ ինձ հիմա քո լռությունն է, որ սպանում է, գուցե շատ դանդաղ, բայց և տանջալի, երբ որ մեր միջև կան բազում հարցեր, որոնք կարոտ են մի պատասխանի, ու դու լռում ես, ու քո լռությունը չի դառնում ոսկի, ու ավելի շատ նա նմանվում է գորշ մետաղյա մի զսպանակի, որն լարում է ոչ թե մեխանիզմ այն ժամացույցի, որով կյանքն իր ընթացն է չափում, վայրկյան, րոպե, հոգեմար ժամեր, և գուցե նաև տնքացող սրտի անկանոն զարկեր, չէ, նա նմանվում է գորշ զսպանակին այն ատրճանակի, որն դրված է քունքիս և ուրվոր է, պետք է կրակի, իսկ դու լռում ես, երբ որ քո ասած ամեն մի բառը գուցե և դառնա կրակոց այդ ատրճանակի, իսկ դու լռում ես, չգիտեմ, դրանով կյանքն ես իմ փրկում, թե լոկ փամփուշտը այդ ատրճանակի, ուրեմն քեզ կասեմ, ու դու իմացի, քո լռությունը ինձ սպանում է, գուցե քիչ դանդաղ, բայց շատ ցավալի։